մենք նաև կիրառելու ենք համաներում։ Վերջին անգամ համաներում Հայաստանում կիրառվել է 2008 թվականին իշխանափոխությունից մի քանի ամիս հետո այդ էյֆորիայի ֆոնին։ Դրանից հետո այս տարիների ընթացքում, չնայած նաև բազմաթիվ անգամ մեր գործընկերների, իմ նաև բարձրաձայնումներին պաշտոնապես հայտարարել են, որ համաներման անհրաժեշտություն Հայաստանում չկա։ Բայց ես ձեզ ուզում եմ նկարագրել մի իրավիճակ, թե այսօր ինչպիսին է պատկերը քրեակատարողական հիմնարկներում։ Մենք ավելի քիչ կալանավորներ ունենք և ավելի շատ մարդիկ, ովքեր դեռևս չունեն դատավճիռ։ Կան բազմաթիվ մարդիկ, կան բազմաթիվ հոդվածներ, օրինակ, մարդը մեքենան վարել է առանց վարորդական իրավունքի և դրա համար դատապարտվել է ազատազրկման։ Կամ բազմաթիվ գործեր քննչական կոմիտեներում, պրոբացիայի ծառայությունում կան բազմաթիվ մարդիկ, ովքեր անցնում են և ըստ էության նաև համակարգն են ծանրաբեռնում։ Մենք շատ պարզ օրինակ ենք ասում, որ կան հանցանքներ, թեթև հանցանքներ, որոնց վրա կարելի է կիրառել համաներում, դա ընդհանուր առմամբ կթեթևացնի և քրեակատարողական հիմնարկների վիճակը, և պրոբացիայի ծառայության վիճակը, կթեթևացնի քննչականի աշխատանքը և առհասարակ սա մարդասիրական նորմա, որը պետք է կիրառվի պետության կողմից, բայց քանի որ մարդասիրությունից շատ հեռու են այս իշխանությունները, ակնկալել իրանցից համաներում հնարավոր չի։ Մենք դա իրականացնելու ենք։